Հայաստանից Ռուսաստան փոխադրումներ իրականացնող միակ հայկական ավիաընկերությունը Արմենիան ռուսական կողմից ստացել է Երևան-Մոսկվա-Երևան ուղիղ կանոնավոր չվերթներ իրականացնելու թույլտվություն։ Դիմել են նաև դեպի Սանկտ-Պետերբուրգ չվերթներ իրականացնելու թույլտվություն ստանալու համար։ Մինչև հիմա ընկերության փոխադրումները դեպի Ռուսաստան Մինվոդի և Վորոնեժ ուղություններով էին։ Ընկերության փոխտնօրեն Գևոր Խաչատրյանն ասաց, հուլիսի 8-ից դեպի Մոսկվա օրական 2 չվերթ կիրականացնեն, պահանջարկի դեպքում մինչև 4 կհասցնեն։ Չվերթների ժամերը մոտ կլինեն դեպի Վրաստան փոխադրումներ իրականացնող միակ ընկերության վրացական ավիաուղիների Երևան-Թբիլիսի-Երևան չվերթներին։ 2016-ի վերջերից դեպի Մոսկվա չվերթները դադարեցրած ընկերության ներկայացուցիչը չի թաքցնում, ռուս-վրացական վերջին լարվածությունն է եղել։ Այդ ուղությունը վերականգնելու պատճառը կանխատեսել են ուղևորահոսքի ավելացում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հուլիսի 8-ից արգելել է ռուսական ավիաընկերությունների թռիչքները Վրաստան։ Վրացական ավիաուղիները արդեն վաղուց շահագործում են Երևան-Թբիլիսի երթուղին, օրական 1 չվերթ, շաբաթական 7 չվերթ, պայմանավորված էլի վերջին իրադարձություններով, իրենք իրենց հերթին ավելացնելու են Երևան-Թբիլիսի-Երևան չվերթների հաճախականությունը, հասնելով օրական 2-ի։ Տոմսերի վաճառքը վաղվանից կսկսվի, իսկ ահագները դեռևս մոտավոր են։ Մոտավորապես 48,000 դրամ 1 ուղղության արժեքը կլինի, 96,000 դրամ 2 կողմի արժեքը։ Այդ պահին ավիաընկերությունը Գյումրիի չվերթներ իրականացնելու ծրագրեր չունի, բայց թե կառավարության, թե քաղավիացիայի հետ ասած քննարկումներ եղել են։ Ես դիտարկվում եմ Գյումրի-Բաթումի ավիաչվերթների բացումը, մեզ հետ նման խոսակցություն եղել է, բանակցություններ վարվել են, փորձում ենք հասկանալ հեռանկարը ու թե ինչ պայմաններ դրա համար մեզ կտրամադրեն, որպեսզի Գյումրին որպես երկրորդ օդանավակայան Արմենիա ավիաընկերությունը դիտարկի։ Դա նշանակում է լրացուցիչ ծախսեր, նշանակում է մեկ օդանավ անդադ պետք է գտնվի Գյումրիում։ Գևոր Խաչատրյանի խոսքով պետք է արագ գործել, լինել ճկուն, որ Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանին այլ ընտրանք չդառնան։ Դե Բաքուն ինքը թանկ օդանավակայան։ Ինքը պատրաստ է այլ օդանավակայան առաջարկի, ոչ թե Բաքուն, դա Գյանջայի օդանավակայանն է, Գանձակը, այսպես ասած, որը ինչու՞ չէ, միգուցե փորձեն անվճար տրամադրեն ուղղակի, որպեսզի տուրիստական պատոկը այդպես անցնի։ Հետևաբար մեր առաջարկած պրոդուկտը մեր եւ վրացական ավիաընկերությունների ինքը իրոք մրցակցությունից դուրս է զուտ այն պարագայում, որ Երևանից Թբիլիսի չվերթը ընդամենը տևում է 25 րոպե, այստեղ ուղևորները մնալու են մոտավորապես 50 րոպե, ուղևորվելու են մոտ 25 րոպե, մոտավորապես կազմելու է 4 ժամ։ Որևէ պրոդուկտ, որ այս տարածաշրջանում գործում է, սկսվում է մինիմումը 6 ժամից։ Հայաստան-Ռուսական 11 ավիաընկերություններ են չվերթներ իրականացնում, 10 դեպի Երևան, 1-ը Պոբեդան դեպի Գյումրի։ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն ռուսական ընկերություններից դեպի Երևան, նաև Գյումրի չվերթներն ավելացնելու թույլտվություն ստանալու 4 նոր հայտ է ստացել, բոլորը հուլիսի 8-ից հետո ընկած ժամանակահատվածի համար։ Ազատությանը տեղեկացրեց կոմիտեի օթային փոխադրումների կարգավորման վարչության պետի պաշտոնակատար Ստեփան Փայասլյանը։ Ամառային սեզոնից բացի, կարծում է Պաշտոնյան, վերջին լարվածությունը ևս դեր ունեցել է։ Այսինքն գործընթացը սահուն կերպով կգնա, որովհետև խոչընդոտ չլինի ագրեսիայի մասով, միանշանակ պնդում եմ, որ մենք պատրաստ ենք դիմակայելու այս, չգիտեմ, թույլտվությունների տրամադրման այս բավականին մեծ հոսքը, աշխարհի խոշոր ավիաընկերություններին Երևանը որպես առանձին ուղություն հետաքրքիր չէ, տարածաշրջանն է հետաքրքիր, ասում է Փայասլյանն ու անմիջապես էլ հավելում՝ կարելի է օգտագործել պահը։ Անցած տարի օթային ճանապարհով 2,800,000 ուղևոր է եկել Հայաստան։ Այս պարագայում միակ շահող ընկերությունը կլինի մեզ վարձուց միջազգային օդանավականը կամ Գյումրու օդանավականը, որոնք ստանան թրիշ վայրեջներից եկամուտներ, որը միգուցե կհարկվի եւ կգա երկպետություն, բայց ընդհանուր Հայաստանի բյուջեի վրա կնեն ազդեցություն, երբ որ կունենանք տուրիստական հոսքը, որտեղ դրանք կօգտվեն մեր տարբեր տիպի ծառայություններից, կհանգստանան Հայաստանում եւ դա ավիաընկերության փոխտնօրենը վրացական պետական վիճակագրություն այսօր կոչեց տարեկան 2.5 միլիոն ռուս զբոսաշրջիկի այցելում Վրաստան։ Ինչ է անում Հայաստանը, որ Վրաստան գնացող ռուս զբոսաշրջիկները նաև այստեղ կանգ առնեն։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սուսաննա Սաֆարյանն ասում է, հյուրերին ազգությամբ չեն տարբերակում։ Անում ենք ամեն ինչ, ինչ որ կանենք ցանկացած այլ զբոսաշրջիկի համար, հետևաբար առանց որևէ ենթատեքստի մեր բոլոր ջանքերն ուղղված են ցանկացած հյուրի հարմարավետության ստեղծման։